Chiezer ketchup. Am verceli. Խաղաղ ու անաղմուկ զամանամերձ ոսկևանում երեխաները տիեզերքի չափ են սիրում իրենց գյուղը։ Հայաստանի այս փոքրիկ անկյունում 1000 մարդ է ապրում։ Ու մեր գյուղը հայտնի է իր բնությամբ, իր աղբյուրներով, ոնց ասած, քեֆանելու տեղերով, իր բարի դրական մարդկանցով։ Ու գյուղում կան շատ զանազան խնդիրներ, ճանապարհների հետ կապված, ճիշտ է, ճանապարհներից մի փոքր հատված տուֆապատում են արևելյան օրոքելեն։ Նվերը Ոսկևան գյուղից է։ Մեզ հետ զրուցելիս ներկայացավ որպես դերասան, ով զբաղվում է շինարարությամբ։ Մայրաքաղաքում սովորել է դերասանական արվեստն ու վերադարձել է գյուղ։ Մտահոգված է, որ մարդիկ լքում են գյուղը։ Որոշել է դերասանական ստուդիա ստեղծել, որ երեխաները սովորեն ու մնան Ոսկևանում։ Գյուղում կա մարդկության, բնակչության խնդիր, որ թողում գնում են կամ Ռուսաստան, կամ քաղաք Երևան։ Ես էի մեծ գործը ուզում եմ այդ մարդկանց ասեմ, հետ եկեք, վերջո իմ մայրը Ոսկևան կանում է ապագան, մենք ենք մեր գյուղի ապագան ու հայելին։ Ջորջան, եկեք, մնացեք, զարգացրեք մեր գեղը, որ մենք էլ կողքից տենանք, էլի ուրախանանք։ Ոսկևանում բացի սահմանային անվտանգային խնդիրները չափազանց մեծ է նաև ջրի խնդիրը։ Կլիմայի փոփոխության հետևանքով տարածաշրջանում ձմեռները սակավաձյուն են, տեղումները քիչ և հետևաբար ջրի պաշարներ հավաքելը կենսական մարտահրավեր է։ Դուք ուրիշ մարզ չեք, դուք էլ Տավուշի մարզ չեք, այսա մի քանի կիլոմետր տեղ է։ Լրիվսեր գիտենք ինչ պրոբլեմնի ունիք մենք, ոչ մի համայնքապետ, ոչ մի խոշորացված, չգիտեմ ինչ, համար չի կարա այս հարցը լուծել, սա պետք է պետության հովանավորություն ունի, պետության ֆինանսավորում, բանալի որ այդ գործը կլող կա երեխեք ջան։ Համայնքները սորվա մոմենտով այս բնության հետ մարդը, որ իր ներդրումն է ունենում, մարդկային գործոնը, որը տեղ կա, ամեն ինչ խառնվել է բնության հետ համատեղ, սորվա մոմենտով մենք բնությունից այն չենք ստանում, ինչ ակնկալիքնի ունենք։ Ժամանակին կար 50-60 մի մետր ջուրեր նստում, մենք ջուրել էինք ունենում, չգիտեմ ինչ, ամեն ձևի բան։ Կարաս մի ամիս, 2-3-4 ամիս հացադուլանես, բայց առանց ջրի դու չես կարա քո օրգանիզմին պարտադրես, որ ինչ որ ժամանակաշրջան դիմադրի ապրի։ Շատ դժվար բան է, բայց սահմանամերձ գոտում ապրող մարդը, եթե նման ամենա փոքր սոցիալական, ամենա չգիտեմ ինչ չնչի սոցիալական պայմանին չունենա, ինքն էլ դի կամ ասես մաղմելը, ոնց որ մեր դոստլուն էր բարեկամավան կներեք, մենք չենք կարա մեր սերունդներն ստիպահենք պարտադրենք, որ ասենք թե հապետ նա մի քիչ նորմալ սոցիալական պայմաննի պահանջում, որ այդ հողին կպչի ապրի ինչ որ մի բան անի, եթե չկա ուրեմն չի լինի։ Ոսկևանցի 17-ամյա Աշոտը իրեն սահմանապահ գյուղի սահման պահող երիտասարդ է համարում։ Նա լավ է հասկանում թիկունքի ամրության կարևորությունը, սիրում է գյուղը, բնությունը և մարդկանց, ասել է, թե իր կյանքն առանց ընդավայրի չի պատկերացնում։ Սահմանամերձ գյուղը Ոսկևանը մեր սահմանել Սարից են կողմ մոտ 600 մետր։ Ապրում ենք նենց, որ կարենակ գյուղը մի կերպ սենցասած չեն ասնենք։ Մենք եթե զիվոր ունի ծարամա, մենք պետք այրա թիկունքը հաստատ բաճթոնք, եթե խոսքի մենք մի հատ տան լիս էլ վարմենք, հետ տան լիս վարելը իր համար ընդի ուժա։ Դրանով ուզում ենք շնասնենք մեր գյուղը։ Այս պահին Ոսկևանում ապրում է մոտ 1000-1100 ընտանիք, փակ տներ կա, որ ասենք գնացել են Ռուսաստան, ընդեղ են ապրում, աշխատանք չկա, ծխախոտագործությունը, անասնապահությունը, այն ժամանակ շատ-շատ է եղել, ինձ որ պատմում են, ես արդեն Ոսկևանի մասին երգել ունեմ, Երվանդ Սաֆարյանի գիրքն է, ընդեղ ամեն ինչը մանրամասը գրած է, թե ծխախոտագործությունը, թե անասնապահությունը, թե գործարանների ծավալը, հիմա ասենք եթե գործարան լի, մարդիկ շատ հավեսով դուրս կգան կաշխատեն, բայց որ այդ կա ոչ,
ամենքնյած խոպանոց սենց ասած։ Մի ճանապարհ ունենք դեպի Գյուղամեջ, մեր եկեղեցի, ամբուլատորիա, մանկապարտեզ, որ սողանք հատվել, ու արդեն ինքը ապաստնի ասենց ասած, որ ճամփոված ենք տեսնում ֆակտորներա սախ։ Դա մի քիչ ասենք մեզ մայլ չի սիրուն, որ Գյուղ կամարած արդեն դատարվում է։ Մինը ես որոշել եմ ոսկեվան մնա։ Ես հաստատ Գյուղից դուրս եկողը չեմ, եթե սվորիմ, սվորելու առումով ընդի, բայց իմ աշխատանքը ստիտի արվի։ Ապագան, եթե ասենք աշխատանք լինի, երեխեքը գնան սովորեն, կան մեր Գյուղում աշխատեն, ապագան շատ մեծ կլի։ Իսկ մի որ իրանք դպրոց ավարտում են ուսանող, շատերը Երևան են ապրում, ընդեղ սովորում, ընդեղ ամուսնանում, համարյա ոչ մեկ Գյուղ չի գալի, հազարից մեկը։ Գյուղում մեծ աշխուժություն է ապահովում մշակույթի կենտրոնը։ 2023 թվականին կենտրոնի շենքը վերանորոգվել է, ինչի արդյունքում նոր խմբակներ են բացվել։ Արդեն իսկ այս տարի սարքել ենք, ունեցել ենք 4-4 խմբակ գործող մշակույթի կենտրոնում, արդեն իսկ ունենք 6 խմբակ գործող, որի շնորհիվ երեխաների թիվը արդեն իսկ 110-ը եւ ավել, կարելի ասած, որովհետեւ նոր էլի երեխեք ունենք, որ սկսել են ընկրկվելը խմբակներին։ 13-14 տարի է գործում է նկարչության խմբակը, որը հասցրել է այս 13-14 տարվա մեջ արդեն հասցրել է բազմաթիվ ուսանողներ տալ տարբեր համասաններում, տարբեր բնագավառում, որակով մասնագետներ են տվել արդեն։ Պայն ունենք արդեն նկարչության խմբակ, կարպետագործության խմբակ, կարպետագործության խմբակը ունենք, կավագործության խմբակ, այս դոլի խմբակ ունենք, երկի խմբակ ունենք, երգիաշտության խմբակ և պարի խմբակը։ Ունենք գիտարի խմբակ, որը ավելի շատ սիրողական։ Երախությամբ մեր բնակավայրում ապրող բոլոր երեխաների, բոլոր հաճախումները անվճար է երեխաների համար։ Գյուղը գազաֆիկացված է, փողոցները լուսավորված, ճանապարհներն էլ նորոգվում են։ Այստեղ կարիքը միայն ջուրն է։ Ոսկեվանի ջրաֆիկացման հարցը լուծելու համար վարչական ղեկավարը դիմել է համայնքապետարանին, ակնկալելով խնդրի շուտ ապույտ լուծում։ Հայաստան ու տենց գյուղար չկա, որ խնդիրներ չլեն, գլխավոր խնդիրներից արդեն սկսել ենք, ջրի խնդիրը բարձրացրել ենք, դիմել ենք համայնքապետարան, համայնքապետարան ու մասպետարանին, սպասում ենք դենանք հարցը ոնց կլուծվի։ Գյուղում ընդհանրապես ջուր չունենք, կարելի ասած, բոլոր ջրամբարները իրարետ վերցրած, Վայտկյանում 0.8 լիտր է վերը, որը շատ քիչ է, գյուղացիք արդեն լինի, գնում են իրանց բասեններով, իրանց վերջը, ոսկեպանից բերում են, դա եկած ախսը։ Գյուղի պատմությունը առօրյան հետաքրքիր վայրերը ամբողջացրել ու հանրությանն են ներկայացրել ոսկեվանի IT ծրագրավորման խմբի սաները։ Իրենց ուսուցիչների հետ երեխաները ստեղծել են ոսկեվան.am կայքը։ Ծրագրավորման ուսուցչուհին ևս ոսկեվանից է, նա նաև երեխաների համար օրինակ է, կարելի է սովորել դրսում և գիտելիքներով վերադառնալ գյուղ և աշխատել։ Դպրոցը ավարտելուց հետո գնացել եմ Երևան, սովորել եմ համալսարանում, հետո վերադարձել եմ հետ գյուղ, դրանից հետո սովորել եմ հենց IT ընկերությունում, մեր տնօրենի մոտ, մասնագիտացել եմ վեբ ծրագրավորման մեջ ու անցել եմ միանգամից այստեղ աշխատանքի որպես ծրագրավորող ու ուսուցիչ։ Փորձում եմ երեխեքին էլ փոխանցել են, ինչ որ ես եմ ստացել ու ինչում որ հիմա ավելի աշխատում եմ մասնագիտանա։ Այստեղ անվճար հիմունքներով երեխաներին ու ոչ միայն, նու 10-րդ դասարանից բարձր մինչև ավարտական դասարաններ ու արդեն առանց տարիքային սահմանափակման մեծերին, հասուն մարդկանց սովորեցնում ենք վեբ ծրագրավորում։ Մենք ստեղ սովորում ենք արդեն 2-րդ տարին։ Ծրագրավորման դասընթացների ճանակում ստեղծել ենք ոսկեվանի համար Edge կայք։ Դա միջոցով մենք ցանոթացնում ենք մեր գյուղի պատմությանը, ինչպես կարող եք հասնել մեր գյուղի մշակույթը, նորություններ գյուղի մասին։ Ոսկեվանում մարդիկ ապրում են, հաղթահարում սահմանի դժվարությունն ու իրենց հերվից նայող հակառակորդին ապացուցում։ Հայկական գյուղերը ամուր են ու անառիկ։